Նախագալին էլ հեշտ գործ չէ։ Գուցե շատերն են ցանկանում դառնալ նախագահ, բայց ոչ բոլորը կարող են իրենց դա թույլ տալ։ Հանրապետության նախագահն ընտրվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից 5 տարի ժամկետով։ Նախագահ կարող է ընտրվել 35 տարին լրացած, վերջին 10 տարում Հայաստանի Հանրապետության քաղաքացի անդիսացող, վերջին 10 տարում Հանրապետությունում մշտապես բնակվող և ընտրական իրավունք ունեցող յուրաքանչյուր ոք։ Ֆրանսիայում նախագահ լինելու համար բավարար է լինել չափահաս և ներկայացնել ընտրված ներկայացուցիչների 500 ստորագրություն։ Կրգստանի նախագահի թեկնածուները պետք է իլուր հանրության, հեռուստատեսությամբ հանձնեն գրավոր և բանավոր քննություն մայրենի լեզվից 3 փուլով։ Ղազախստանում 2011 թվականին անցկացված նախագահական ընտրությունների ժամանակ խստացվեց մայրենի ղազախերենի քննությունը, ինչը դժվարություններ առաջացրեց նախագահի թեկնածուների համար։ Եթե Հայաստանում նախագահի թեկնածու լինելու համար կրթական շեմ չի սահմանվում, շատ երկրներ նաև դա են սահմանում։ Օրինակ Իրանում նախագահի թեկնածուն պետք է ունենա մագիստրոսի աստիճան, ինչպես նաև պետք է լինի 45-ից 75 տարեկան իրանական ծագում ունեցող իրանի քաղաքացի, և պետք է դավանի երկրի պաշտոնական կրոնը։ Նաև պետք է ունենա ամենաքիչը 8 տարվա փորձ որպես մեջլիսի անդամ կամ նախագահի օգնական կամ պաշտոն ծինված ուժերում։ Իդեպ մագիստրոսի աստիճան պարտադիր պետք է ունենան նաև Ադրբեջանի և Թուրքիայի գլխավոր պաշտոնին հավակնող թեկնածուները, բայց ոչ Հայաստանի նախագահը կամ թեկնածուն։ 2013 թվականի նախագահական ընտրությունների Հայաստանում թեկնածություններ առաջադրել 15 քաղաքացի, այժմ մնացել են 8-ը, ընտրությունները կայանալու են փետրվարի 18-ին։